Պարզին որն եմ Հայաստանին տուն, մայրս մոմ է վարել մեզ համար վանքում, որ աստո ուժը զորավոր իչնի մեզ վրա, զինվորը անպարտ լինի երկիրը զորանը։ Նոյեմբերյան քաղաքի զորամաս, վայր, որտեղ թշնամին անընդհատ գրակիտակ է պահում հարակից գյուղերը, նման զորամասերում գտնվելուց հետո ավելի է զինվում խիզախությամբ։ Լսելով զինվորների դուխով խոսքը, հասկանում ես, որ նրանք չեն վախենում և ոչ մի կրակոցից, այլ պատրաստ են ամեն պահի ճիշտ հակահարված տալ թշնամուն։ Տվյալ զորամասը անմասն չմնաց մեր մեծածավալ բարեգործական այցից, նվերների հանձնում, շնորհակալագրերի շնորհում և իհարկե համերգային բարձր և ուրախ տրամադրություն։ Այս ամենն իհարկե արվում է զինտաքսի ծառայության հովանավորությամբ։ Չնայած նրան, որ զինտաքսին գործում է միայն Երևանում, սակայն երևանաբնակ պատվիրատուների ակտիվ աջակցման շնորհիվ մենք մեր ծավալները շատ շուտով կընդլայնենք։ Մենք ստեղծել ենք մի բիզնես, որը զարգացնելու համար պետք է պարզապես ներբեռնեք տաքսի ծառայության հավելվածը և օգտվեք։ Որքան շատ եք օգտվում, այնքան շատ բարեգործական այցեր ենք կազմակերպում։ Մարդունակ է մեր բանակը հայկական, ունեցել ենք բազում մարդներ հաղթական, շոացել է մեր երագույնը կռվի դաշտում, ես ամեն մի հայ հերոսի անում եմ պաշտում, ես էլ մի զինվորն եմ հայոց բանակի, ով իր հրամանը կատարել գիտի, եղբայրներիս հետ կանգնա սահման ենք մեր պահում, ապեն մեր մայրերը Հայաստան։ Ծրագրերին և ոչ միայն համերգային ծրագրերին զինվորի Քավոր Մարկայրյան բարեգործական հասարակական կազմակերպությունը իր մեծ և հսկայական լուման է ներդրել, որ լինի զինվորի կողքին։ Քավոր ասվածը արդեն մեզ շատ ծանոթ է և մենք գիտենք, որ եթե Քավոր է, ուրեմն նա զինվորի կողքին է։
Զինվոր հասարակական կազմակերպությունների համագործակցություն համակարգող խորհրդի անունից։ Ինչպես միշտ համակարգող խորհուրդը դատարկաձեռը չի գալիս։ Այսօր համակարգող խորհրդին ուժ ու եռանդ և նվերներով ապահովելա զինվորի կամոր հասարակական կազմակերպության նախագահ Հովհաննես Մարգարյանը, բերեք ծափերով ողջունենք, Հավորին, Հավոր ջան, ոտքերով մեր զորամաս, շուշու տարի, շատ նվերներ բեր, մենք շատ ակնկալներն ենք ձեզանք, ծափերը ավելի աչքում, ակնկալին ես ձեզանից ամերկայի ծրագրի ժամանակ, գրեթե բոլորդ կպարեք, բոլորդ կպարգևատրեմ ձերքի ժամացուցով, իսկ ծնողներին կուարգեմ շուրակալական նամակներ, մենք էլի նվերներ ենք բերել, հանձնել ենք պայստին, հարդուկ, մաշինկա, քաղցրավենիքներ, լիմոնադ, կեչուկ, ինչ կուզեք, փախլավեք, որ հրամանատարական կասկը ճաշի ընթացքը կտա ձեզ, եթե նոր հրամաններ եղե, որ պայստին դիտա, ոչ թե ձեզ, բայց մենք